Darsuko ora. Ավելի հետաքրքիր. Media Mag. Լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում. Ալիքի գործընկեր. Դոշաբ. Մոռացված ազգային բարիք. Դոշաբի արտադրությունը Հայաստանում վերացած մշակույթ է։ Տարիներ առաջ սպիտակ թթից պատրաստվող այդ քաղցր ըմպելիքը համարվում էր հազի և մրսածության անփոխարինելի միջոց։ Սակայն այսօր բժիշկների մեծ մասը հանրությանը հորդորում է հեռու մնալ տնային պայմաններում ստեղծվող նման միջոցների կիրառումից։ Պարզվում է, որ շատերն արդեն չեն էլ օգտագործում այն։ Մեր մեծերն էին պատրաստում, հիմա մենք դրա ժամանակը չունենք, զրույցում ասում է Արմավիրի շրջանի բնակչուհի Աննա Սահակյանը։ Տանտիկ նոչ խոսքով այսօր առավել հարմար է դիմել ոչ թե ավանդական, այլ նորագույն մեթոդներին, բացի դա ըստ նրա նաև ժամանակ են խնայում։ Իրականում դոշաբը շատ օգտակար է հատկապես հազի դեպքում։ Այս համեղ օշարակն օգնում է շատ արագ ազատվել ծանր հազից։ Մայրիկս մրսածության և հազի ժամանակ ինձ միշտ դոշաբ էր խմեցնում, պատմում է բնակչուհիներից մեկը։ Դոշաբի օգտակարությունն ապացուցված է ժամանակի ընթացքում։ Օգտակար դեղամիջոց լինելուց բացի, դոշաբն օգտագործում են նաև մի քանի ճաշատեսակների և քաղցրավենիքների պատրաստման մեջ։ Դոշաբը յուրահատուկ համ է տալիս հատկապես ընկույզով քաղցր սուջուխին, շարանին։ Դոշաբ սովորաբար պատրաստում են լավ հասունացած թթից։ Պատրաստում եմ նաև խաղողից, բայց մայրիկս նշում է մեր զրուցակիցը միայն թթից է պատրաստում, քանի որ այս տեսակն ամենաօգտակարն է։ Դոշաբի պատրաստումը հնագույն սովորություն է։ Թութը թափտալուց հետո լցնում ենք մեծ կաթսայի մեջ, մի քիչ ջուր ավելացնում և դնում կրակին։ Լավ եփվելուց հետո թողնում ենք սառչի։ Այնուհետև լցնում ենք ցանցը պարկի մեջ, վրան ծանրոց դնում և թողնում ենք լավ քամվի։ Քամվելուց հետո առաջացած քաղցր հեղուկը նորից դնում ենք կրակին և եռացնում։ Գթալի միջոցով ստուգում ենք։ Երբ ծորա, նշանակում է, որ դոշաբն արդեն պատրաստ է։ Վերցնում ենք կրակից և թողնում սառչի, լցնում հարմար շշերի մեջ և պահուստավորում։ Թեև դոշաբը քաղցր է, սակայն պատրաստման ժամանակ շաքարավազ չենք ավելացնում։ Թթի դոշաբի բուժիչ հատկությունները։ Քանի որ թթենին նուրբ և փչացող արտադրանք է, այն չի տեղափոխվում երկար տարածությունների վրա, այլ անմիջապես վերամշակվում է հետագա վաճառքի համար։ Տանը չորացրած, սառած, թթի մրգերի արտադրության մեջ պատրաստվում է հյութ կամ օշարակ, որը, ինչպես նշեցինք արևելքում, կոչվում է դոշաբ կամ բեկմես։ Դոշաբը մերձավոր արևելքում շատ սիրված խմիչք և ավանդական բժշկություն է։ Թթի դոշաբը բաղկացած է բնական բաղադրիչներից, և սա նրա մեծ արժեքն է մարմնի համար։ Թթի դոշաբի օգտակար հատկությունները պայմանավորված են դրա մեջ վիտամինների և հանքանյութերի և այլ կարևոր նյութերի մի ամբողջ համալիրի առկայությամբ. բնական շաքարներ, օրգանական թթուներ, կարոտին, պեկտիններ, վիտամին B-ը, հանքանյութեր, երկաթ, կալցիում։ Թթի պտուղները մյուս հատապտուղների մեջ ռեկորդային քանակությամբ կալիում են պարունակում։ Այն օգտագործվում է հիվանդությունների հետևյալ տեսակների և պայմանների համար։ Ցավոտ ցավ, որը ուղեկցվում է շնչառության պակասով։ Այս դեպքում կազմը պետք է ընդունվի 3 շաբաթվա ընթացքում։ Սրտի մկանների դիստրոֆիա, տարբեր էթիոլոգիայի տախիկարդիա, բնածին և ձեռքբերված սրտի հիվանդություն, հիպերտոնիա, աթերոսկլերոզ։ Թթի դոշաբը հարուստ է վիտամին C-ով և լավ օգնում է մրսածության վարակների դեմ, ուժեղացնում է իմունային համակարգը, ազատում է ջերմությունը, ուժեղացնում է քրտինքը, հագեցնում մարմինը սննդանյութերով ծուրտ ձմեռային շրջանում։ Այն հիանալի այլ ընտրանք է ազնվամորու ջեմին և մեղրին։ Մրսածության ժամանակ թթու դեղով մի գդալ թեթևացնում է կոկորդի ցավը։ Հնարավոր է մեղմել հոսող քիթը, քթի հատվածներում դոշաբի ջրային լուծույթ ներարկելով։ Դեղամիջոցը ազդում է ոչ միայն վերին, այլև ստորին շնչառական տրակտի վրա, դրանով դուք կարող եք ազատվել 4 ուժասպար հազից, փափկացնել կոկորդը, ինչպես նաև հեշտացնել բրոնխային ասթմայի ընթացքը։ Մրսածության պայմաններում թթի դոշաբը ծառայելու է որպես գերազանց պրոֆիլակտիկա, եթե առավոտյան վերցվի դատարկ ստամոքսի վրա գթալով լուծված մի բաժակ տաք ջրի մեջ դոշաբ։ Այսպիսով կարող ենք ասել, որ թթի դոշաբը էներգիայի հարուստ աղբյուր է, շատ օգտակար հղի կանանց և դիաբետիկների համար,
քանի որ այն պատրաստվում է ամբողջովին առանց շաքարի։ Ամպելիքը հարուստ է բնական շաքարով, գլյուկոզա և ֆրուկտոզա, որոնք ներծծվում են առանց ինսուլինի մասնակցության, ուստի չեն վնասում շաքարային հիվանդություն ունեցող հիվանդներին։ Այն պարունակում է բազմաթիվ վիտամիններ և երկաթ, որը կարելի է համարժեք համարել մեղրին։